Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Կասեմ ամոթ քեզ, որ խոստումներ տվիր ու չկատարեցիր։ Մենակ մի հարց ունեմ տալ, ինչքան ա իրան պետք, որ իրա ծրագիրը լրիվ մեզ, արդեն մեր իջացնի էլի լրիվ արդեն այն աստիճանի, որ ի վիճակի չէ էլի ժողովուրդը։ Հատկապես իր այդ կողքակիցներն են, որ այնտեղ ասենք փողոցից բռնման նախարարան նշանակեմ եւ այլն եւ այլն։ Ժողովուրդը պիտի առողջ էլի, չէ՞, ասում է իր կարծիքով, բայց պիտի կուշտ էլի, որ առողջ էլի։ 100 դոլար էլ չես թոշակ տալի, այդ մարդը ոնց ապրի։ Ոչ մի բան, կարհամարհենք ու կանցնենք։ Չեմ էլ ուզում սկի հանդիպեմ, առաջինը ես եմ ընտրել, բայց փշմանում եմ։ Կասեմ գետինը մտնես, էս որ էս ժողովրդին էսօրն ես գցե։ Ես այն եմ ուզում ասեմ, որ ժողովուրդը մեղք ա, շատ ա մեղք, շատ են խղճացել, հասկանում եք։ Երևի ոչ մի բան չեմ ասի։ Ասելու բան չունեմ իրան։ Բա, շատ բան կասեմ, բայց չեմ ուզում։ Ամենակարևորը։ Ամենակարևորը, որ 18 թվին ինքը եկավ, 20 թվին որ եկավ ինքը, լավ-լավ խոստումներ տվուց, լավ-լավ ապագա ցանկացավ, բայց սորվա պահով ոչ ապագա կա, ոչ մի բան էլ չկա։ Ինչ ասեմ այդ խամաճիկին, նա խամաճիկ ա, ուրիշների ազդեցության տակ պարեկող, սեփական խելք չունի, սեփական իմաստություն չունի եւ Աստծո վախ չունի, ցավը նրանից ա, որ Աստծո վախ չունի։ Եթե նա վախ ունենար, իր կյանքը թեկուզ զոհեր, կարար նրան չհնազանդվեր, ինքը ուրիշների կամակատարն ա։ Իր մակարդակը այդքան ա։ Մենք պիտի իրան ոչ թե բացական բաներ ասենք, որովհետև տեղ չի հասնի, այլ իրան ողորմանք։ Ինքը ողորմելի վիճակում ա։ Ինքը ուղղակի ողորմելի, այդ իրանց փողերը իրանց չեն փրկելու երկնային դատաստանից։ Ես չեմ էլ ուզում երեսը տենամ։ Ռիսկի բան ա, ռիսկ ա, ռիսկ, որ ասես։ Մտամ թե ուզում հանդիպեմ էլ ինչ ասեմ, նա ինչ ղեկավար։ Սա Արցախը հանեց, տվեց, ինչ ղեկավար դրանից։ Вообще չեմ էլ ուզում դեմքը տենամ։ Սա քանդին ավիրեցին։ Չունենք տնտեսություն, գյուղատնտեսություն, սա լքված, զզված էս երկր, զզված են մարդիկ։ Ոչ մի բան է չէ, լավ բան չկա, չկա, ասֆալտ կսեն, ասֆալտ, ասֆալտ, հա ասֆալտը թոշակառուն ինչ ու դան։ Բողջեկով հացը կառնենք, որ երթանք յոլա երթանք, մարդ թոշակառուն այդ 36 հազար դրամով ինչ տենի, ցավը տանեմ, դեղ առնի, կոմունալները վճարե, ջրի, գազի փող տա, ինչ ենի։ Դեղի փողը չէ, ախր, ամոթ է, ինքը օրենքով է թոշակառուին, պարոն Նիկոլ Փաշինյան ջան, ես քեզի կխնդրեմ, որ թոշակառուին դու որ 120 հազար դի տաս, ոչ թե 36 հազար։ Եղավ ախպերս։ Ուրը մի հատ արի, գնա թոշակառուներու տները, ման արի, տեսել եմ, ինչը կաբրին, հələ քո այդ նախարարներու ղրկեի։ Կասեմ շնորհակալություն, որ թոշակը չես թողում իմ ձեռին, իմ քրտինքը ես վայելեմ։ Պետք է քարտով անեմ, որ ձեռիցս տանեն փողը։ Ես քարտից բան չեմ հասկանում։ Երկիրը կործանել, պրծել են ու մեկ էլ հանդիպման մասին ենք խոսում։ Որ հանդիպեմ, կասեմ, հանգիստ թող հեռացի, հանգիստ։ Որովհետև երկրի ղեկավարը էլ իրա բանը չի, իրա գործը չի։